Շուշիի բարձունքից քարինտակի վրա գլորվող այրվող անվադողերի մասին պատմությունը շատերին մարտաֆիլմի դրվագը թվա։ Սակայն ճշտամի 80-ականների վերջին հենց այդպես էր սադրում հայ խաղաղ բնակչությանը։ Գլորվող հրավառ նյութերի պատճառով քարինտակում մի քանի տասնյակ տներ այրվեցին, այդուհանդերձ գյուղը հայաթափել չստացվեց։ Ոչ մի մարդ յուղից չեր բացակայել, այն անգամ ծծկեր երեխան յուղում էր այդ ժամանակ։ Քարինտակի ինքնապաշտպանությունից էլ սկսվեց նախորդ դարավերջի հաղթերթը։ Հաղթանակից հետո արցախցիներն ամեն տարի այսօրը նահատակների հիշատակին Թուրքիային մատուցում հենց ազատագրված Քարինտակում, սակայն այս տարի Հայաստանում ապաստանած արցախցիները խնկարկում են Եռաբլուրում, իսկ Արցախ վերադարձածները Ստեփանակերտում։ Մենք տվեցին 20-21 զոհ, մեկը հետո 48 հետո մահացավ, Միկին Անյան, Անի Հակոբյանը, այդտեղ զոհվեց նաև Նարինե Արաքելյանը, 14 տարեկան աղջիկ էր, երբ որ փամփուշտ էր վերում զինվորների համար, ու կին երեխա բոլորը մարտնչել են, որովհետև ոչ մեկը գյուղից դուրս չէր եկել։ Քարինտակում ադրբեջանցիներ երբեք չեն ապրել, հիմա ցավոք այն մեր վերահսկողության տակ չէ, իսկ արցախցիների ունեցած տեղեկություններով հակառակորդն ավերել է գյուղը։ Ինքնապաշտպանության օրվա նվիրված հուշարձանն էլ, որի դիմաց ամեն տարի բացի 2021-ից հարգանքի Թուրքիան մատուցել թշնամին փշուր-փշուր է արել, քարինտակից տարհանված բնակիչներն էլ բեկորների նման ցաքուցրիվ են եղել տարբեր ուղություններով։ Ընդհանրապես Շուշին, Քարինտակը ու նմանապես բոլորը գտնվում են տարբեր տեղեր ցրիվ եկած, դե ճիշտ է, շատ ծանր է, վիճակները ծանր է, այսօր էլ չգիտես ինչի այդ վարձ ու բնակվողների համար աստղաբաշական թվերա դարել եւ Արցախում եւ այստեղ, չգիտես ոնց որ էս ազգը մոռացել է, որ ինչի համար ենք կռվել, ինչի համար ենք մենք պայքարում։ 29 տարի առաջ մասնակցել է Քարինտակ ինքնապաշտպանությանը, անցած տարի եւս հաշվի չառնելով տարիքը զենք վերցրեց հայրենիքը պաշտպանելու համար։ Հմայակ Ամիրջանյանը վերջին պատերազմի ժամանակ Հադրութում է եղել, մեկ ամիս անց վերադարձել է Քարինտակ ու տեսել, որ հայրենի գյուղում վիճակն ավելի ծանր է, հայրենազրկման համար մեղավորներին գիտի ու ոչ մի կերպ ներել չի կարողանում։ Սրանք էս դավաճանեն, զրկեցին մեզ մեր գյուղում ապրելուց հայրենիքում, անգամ թաղվելուց, մեռնելուց հետո թաղվելուց էլ զրկեցին մեզ։ Ստեփանակերտի հաղթանակի հուշարձանի մոտ էլ Արցախ վերադարձածները ծաղիկներ են խոնարել, ապա այցելել զինվորական պանթեոն, վերջին պատերազմում նահատակվածների շրիմներին։ Մի քանի անգամ մեզ գերազանցող հակառակորդին մենք կարողացանք ոչ միայն հետ շպրտել, այլ նաև ստիպել նրանց, որպես իրենց պարտությունը ճանաչեն։ Թշնամու գլխին իսկական պատուհաս դարձած Քարինտակ վերադառնալու հույսը դեռ չի մարել, միայն թե կրկին պատուհաս բերելու համար միասնական լինել է պետք, նշում են գրեթե բոլոր քարինտակեցիները։ Արթուր Հովանեսյան, Էպիկենտրոն։